Մեկ շաբաթից ավել է, ինչ Հայաստանում գրքերը չեն հանդարտվում։ Բողոքի ակցիաներն էլ հաջորդում են մեկը մյուսին։ Երկրի քաղաքացիների մեջ մեծ այրույթ առաջացրեց Ադրբեջանի, Ռուսաստանի և Հայաստանի առաջնորդների համատեղ ստորագրած փաստաթուղթը Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ։ Հայաստանցիները պնդում են, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը իրավունք չուներ ստորագրել կապիտուլյացիայի փաստաթուղթը և նրա արարքը անվանում են դավաճանություն, պահանջելով նրա հրաժարականը։ Այժմ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության դիմաց բողոքի ակցիա են անցկացրել ուսանողներն ու երկրի քաղաքացիները, ովքեր պահանջել են, որպեսզի նախարար Արայիկ Հարությունյանը դուրս գա իր տակ կաբինետից ու պատասխանի հարցին, արդյոք կողմ է Նիկոլի ստորագրած դավաճանական փաստաթղթին։ Ակցիային մասնակցել է նաև կանաչ ապագա բնապահպանական շարժման ղեկավար Վահագն Վարագյանը, ով, ինչպես նաև ցուցարները, բերման են ենթարկվել ոստիկանների կողմից։ Ոստիկանների արարքից զայրացած Վարագյանը բղավել է, որ այդ մարդիկ Նիկոլի դավաճան ոստիկաններն են։ Նշենք, որ այսօր Հայաստանում գրեթե բոլորն են քննադատում վարչապետի պարտության փաստաթղթի ստորագրումը և դրանից հետո երկրում տեղի ունեցող իրադարձությունները։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը այդ մասին հոդված է հրապարակել Իլլուր ամում, որտեղ գրել է. Բավական է հետևել, թե ինչպիսի հրապարակային խոսք է հնչում, ինչպես Հայաստանում, այնպես էլ Սփյուռքում, թե նիկորայականները և թե նրանց հակառակորդները նույնիսկ այս պատուհասից հետո չեն հրաժարվում իրենց հայադատական ոչ մի թիզհողական հոխորտանքներից, ևս մեկ անգամ ապացուցելով, որ հայի հետին խելք ասույթը ոչ միայն ցնորամտություն է, այլև անբուժելի հիվանդություն։ Անդրադառնալով Ղարաբաղյան պատերազմին, որի ժամանակ հազարավոր հայ զինվորներ են զոհվել, Տեր-Պետրոսյանը գրել է. Համարյա բոլոր ժողովրդներն ու պետություններն էլ այդ ողբերգությունը դարձել են ոչ թե հուսալքության կամ թերարժեքության, այլ ապաքինման ու հզորացման գործոն։ Նրանք իրենց մեջ ուժ են գտել ոչ միայն ամոքելու իրենց վերքերը, ազատվելու պատմական բարդույթներից, այլև վերածնունդ ապրելու ու դասվելու աշխարհի ամենակենսունակ ու ծաղկուն պետությունների շարքը, ինչը մեզ խանգարում շարունակել ողբալու, աշխարհից դժգոհելու և արդարություն մուրալու փոխարեն հետևել այդ ազգերի օրինակին։ Մինչև չհաղթահարենք զոհի հոգեբանությունը, մինչև չազատվենք անցյալի բարդույթներից, մինչև չնայենք դեպի ապագա, մենք ժամանակակից ու կենսունակ ազգ չենք կարող դառնալ։ Այսօր Հայաստանում տեղի ունեցող բողոքի ակցիաների ֆոնին երկրում շարունակում է վատարանալ և սոցիալական, և տնտեսական իրավիճակը։ Հայաստանի ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը ազգային ժողովում բյուջեի նախագիծը ներկայացնելիս հայտարարել է արտաքին պետական պարտքի կտրուկ աճի մասին։ 2019 թվականի վերջին պետական կառույցը կանխատեսում էր, որ հանրապետությունում պետական պարտքի հարաբերակցությունը հնային նկատմամբ կկազմի 45%, բայց իրականում այն կկազմի 66%, ասել է Ջանջուղազյանը։ Նիկոլ Փաշինյանն էլ, ում այսօր Հայաստանում քննադատում են գրեթե բոլորը, նպատակ ունի կառավարության մոտ 80%-ին փոխել։ Այդ մասին գրում է ժողովուրդ օրաթերթը։ Վարչապետն այս օրերին կադրային փնտրտուքների մեջ է, քանի որ ցանկանում է նախարարներին ևս փոխել։ Իր նման քայլը Փաշինյանը բացատրում է նրանով, որ այդ անձինք վերջին մեկ ամսվա ընթացքում անգործության են մատնված եղել, ինչի համար էլ պետք է լքեն իրենց պաշտոնները։ Ինչպես արդեն հայտնի է, պաշտոններից ազատումների շարքն արդեն սկսվել է, և Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանից հետո իր պաշտոնին հրաժեշտ է տվել նաև փոխնախարար Շավարժ Քոչարյանը, արտաքին գործերի նախարարությունում ևս հրաժարականների շքերթ է լինելու։ Նշենք նաև, որ խորհրդարանական ընդդիմությունը իդեմս Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան կուսակցությունների շարունակում է բոյկոտել ազգային ժողովի նիստը, այնպես որ ազգային ժողովի նիստը սկսվել է առանց դրանց մասնակցության։ Հայաստանի ազգային ժողովի նիստերի դահլիճում ներկա է եղել միայն իշխող Իմքայլ Դաշինքի պատգամավորները։